Merci au groupe de louanges. Merci pour ce moment. Et je vais appeler notre frère David qui va nous apporter le message de la part du Seigneur. Bonjour à tous, bonjour à toutes, et bon dimanche ensoleillé à chacun. Si vous avez regardé les informations ce matin ou si vous avez mis votre radio, vous savez qu'hier il y avait la finale de la Ligue des Champions et à l'église on a organisé un événement pour toutes les personnes qui ont souhaité se joindre. Et bien que supporter du PSG, je ne dirai rien, mais j'avais envie ce matin de vous parler d'un thème intéressant et qui va dans la continuité de ce que nous avons vécu hier soir, c'est la victoire. Alors c'est vrai que tout un peuple, ou on va dire toute une région, attendait la victoire, alors qu'on soit supporter d'Arsenal ou supporter du PSG, il y avait beaucoup de gens à travers le monde qui attendaient la victoire. Mais moi, ce matin, je ne vais pas vous parler de ceci, je voudrais vous parler du goût de la victoire selon la Bible. Donc tout être humain recherche la victoire. Certains la recherchent dans le sport, dans la réussite professionnelle, d'autres dans l'argent, la reconnaissance, le pouvoir ou les accomplissements personnels. Pourtant, la Bible donne une définition bien différente de la victoire. Selon les Écritures, la victoire ne dépend pas uniquement de la force humaine, de l'intelligence ou des moyens matériels. Elle est avant tout liée à la foi, à l'obéissance, à la persévérance et à la confiance en Dieu. La Bible montre que les plus grandes victoires naissent souvent au cœur des plus grands combats. Derrière chaque triomphe biblique se cachent des larmes, des épreuves, des attentes et parfois des moments de profond découragement. Le goût de la victoire, selon la Bible, est donc un goût particulier. Celui d'une victoire obtenue avec Dieu, pour Dieu et par Dieu. Donc ce point, je vais le développer en 6 points différents. Vous verrez, ça sera court quand même. La victoire commence dans le cœur. Dans la pensée biblique, la première bataille se déroule dans le cœur de l'homme. Avant de vaincre des ennemis visibles, il faut souvent vaincre la peur, le doute, l'orgueil ou le découragement. Pensons à David face à Goliath. Lorsque David arrive sur le champ de bataille, toute l'armée d'Israël tremble devant Goliath. Pourtant, David voit la situation totalement autrement. Là où les autres voient un géant invincible, David voit un homme défiant Dieu, le Dieu vivant. Dans 1 Samuel, au chapitre 17 et au verset 37, nous lisons « L'Éternel qui m'a délivré de la griffe du lion et de la patte de l'ours me délivrera aussi de ce Philistin. » David avait déjà remporté des victoires secrètes avant la bataille publique. Dans l'ombre, il avait appris à faire confiance à Dieu en protégeant les troupeaux contre les lions et contre les ours. Beaucoup veulent des victoires visibles sans passer par des combats cachés. Pourtant, Dieu forme souvent ses serviteurs dans le silence avant de les élever publiquement. Les grandes victoires naissent souvent dans les petites fidélités quotidiennes. Le deuxième point, la victoire passe par l'épreuve. La Bible montre que les hommes choisis par Dieu ont presque tous traversé des périodes difficiles avant de connaître le succès. Appuyons-nous sur l'expérience de Joseph, vendu par ses frères. Joseph avait reçu des rêves de grandeur, mais sa vie semblait contredire totalement les promesses de Dieu. Rappelez-vous, il a été rejeté par ses frères, vendu comme esclave, accusé injustement et enfin emprisonné. Pendant des années, rien ne semblait annoncer la victoire. Pourtant, Dieu utilisait chaque étape pour préparer Joseph à gouverner l'Égypte. Très souvent, l'homme voit la prison alors que Dieu voit le palais.
Les épreuves ne signifient pas toujours que Dieu nous abandonne. Elles peuvent devenir une école de préparation, de maturité et d'humilité. Le goût de la victoire est plus profond lorsqu'on a connu l'épreuve. Le troisième point, la victoire exige la persévérance. L'une des grandes leçons bibliques est que la victoire appartient souvent à ceux qui persévèrent. Rappelons-nous de la chute des murs de Jéricho. Dieu demande au peuple d'Israël de faire chaque jour le tour de la ville pendant plusieurs jours. Humainement, cette stratégie pourrait nous sembler totalement absurde. Imaginez les moqueries des habitants de Jéricho. Voilà encore les Israélites qui tournent autour des murs. Leur Dieu pense faire tomber la ville avec des chants. Mais que s'est-il passé en réalité? Au 7e jour, les murailles sont tombées. Beaucoup abandonnent juste avant la percée. La persévérance est souvent le pont entre la promesse et son accomplissement. La victoire, selon Dieu, demande parfois de continuer, même lorsqu'on ne voit pas le résultat. Le quatrième point, c'est la plus grande victoire, celle du Christ. Lorsque Jésus est arrêté, humilié et crucifié, beaucoup pensent que tout est terminé. Les disciples sont découragés, les ennemis pensent avoir enfin gagné, le silence du tombeau semble confirmer la défaite. Mais 3 jours plus tard, la résurrection change tout. Dieu est capable de transformer ce qui ressemble à une défaite en victoire éclatante. La résurrection de Jésus est le centre de la victoire chrétienne. Victoire sur le péché, victoire sur la mort, victoire sur les ténèbres, victoire sur le désespoir. Dans 1 Corinthiens au chapitre 15 et au verset 57, nous lisons « Mais grâce soit rendue à Dieu qui nous donne la victoire par notre Seigneur Jésus-Christ. » Le 5e point, c'est la victoire dans la vie quotidienne. La victoire biblique ne concerne pas uniquement les grandes batailles visibles, elle se manifeste aussi dans notre vie quotidienne. On peut avoir la victoire sur la peur. Certaines personnes vivent prisonnières de l'anxiété ou du regard des autres. Avec Dieu, elles retrouvent la paix et la confiance. Le 2e point, la victoire sur le découragement. Des hommes et des femmes tombés dans la dépression ou le désespoir ont retrouvé la force de continuer grâce à leur foi. Le 3e point, la victoire sur les mauvaises habitudes. La Bible nous enseigne que Dieu peut libérer l'être humain de ce qui le détruit intérieurement. Le 4e point, la victoire dans les relations. Le pardon, l'amour et la réconciliation sont aussi des formes de victoire spirituelle. Le 6e point, les dangers après la victoire. La Bible montre également que certaines personnes ont échoué après avoir remporté de grandes victoires. Prenons l'exemple du roi Saül. Saül commence humblement, mais après plusieurs succès, l'orgueil entre dans son cœur. Peu à peu, il cesse d'obéir à Dieu. Le plus difficile n'est pas d'obtenir la victoire, mais de rester fidèle après celle-ci. Le vrai vainqueur, selon la Bible, reste humble et reconnaît que tout lui vient de Dieu. Le 7e point, c'est le secret de la victoire, de la véritable victoire. Par la foi. La foi permet d'avancer même lorsque tout nous semble impossible. Par l'obéissance. Beaucoup de miracles bibliques sont liés à l'obéissance. Par la prière. La prière donne la force spirituelle dans les combats. Et par la patience. Dieu agit souvent selon son temps et non selon notre impatience. Alors en conclusion, je vous dirais que le goût de la victoire, selon la Bible, est bien différent de celui proposé par le monde. Le monde célèbre souvent la domination, la richesse ou la puissance extérieure. La Bible, de son côté, met en avant la foi, l'humilité, la persévérance, l'obéissance et la fidélité à Dieu. La véritable victoire n'est pas seulement de réussir devant les hommes, mais de rester debout avec Dieu malgré les combats. Chaque grande victoire biblique nous rappelle une vérité essentielle. Dieu peut transformer les combats en témoignages, les blessures en force, les déserts en chemin d'espérance et les défaites apparentes en triomphe glorieux. Car avec Dieu, aucune situation n'est définitivement perdue.
Amen։ Սիրելիներս, բարի օրհնված Կիրակի։ Դի փորձեմ թարգմանել այն ինչ որ Դավիթը ասեց։ Դավիթը խոսեց հաղթանակների մասին, հաղթանակներ, որ մենք ենք պատկերացնում, եւ հաղթանակների համը ըստ Աստվածաշնչի։ Յուրաքանչյուր մարդ ձգտում է հաղթանակի։ Ոմանք այն փնտրում են մասնագիտական հաջողության մեջ, ուրիշները փողի, ճանաչման, իշխանության կամ անձնական ձեռքբերումների մեջ։ Սակայն Աստվածաշունչը հաղթանակի բոլորովին այլ սահմանում է տալիս։ Ըստ Սուրբ Գրքի, հաղթանակը կախված չէ միայն մարդկային ուժից, խելքից կամ նյութական միջոցներից։ Այն նախ եւ առաջ կապված է հավատքի, հնազանդության, համբերության եւ Աստծո խոստումներին վստահելու հետ։ Աստվածաշունչը ցույց է տալիս, որ ամենամեծ հաղթանակները հաճախ ծնվում են ամենամեծ պայքարների մեջ։ Յուրաքանչյուր աստվածաշնչյան հաղթանակի հետևում կան արցունքներ, փորձություններ, սպասումներ եւ երբեմն նույնիսկ խորը հիասթափության պահեր։ Հետևաբար, հաղթանակի համը ըստ Աստվածաշնչի առանձնահատուկ է։ Դա Աստծո հետ, Աստծո համար եւ Աստծո միջոցով ձեռք բերված հաղթանակի համն է։ Մի քանի կետերի է բաժանված խոսքը նաև, որտեղ մանրամասնվում է հաղթանակի տեսակները։ Առաջի կետը հաղթանակը սկսվում է սրտում։ Ներքին հաղթանակը արտաքին հաղթանակից առաջ է։ Աստվածաշնչյան մտածողության մեջ առաջին պատերազմը տեղի է ունենում մարդու սրտում։ Նախքան տեսանելի թշնամիներին հաղթելը, մարդը հաճախ պետք է հաղթահարի վախը, կասկածը, հպարտությունը կամ հուսահատությունը։ Աստվածաշնչյան պատմությունը մեզ հիշեցնում է Դավիթի եւ Գողիաթի մասին, որ երբ Դավիթը հասնում է պատերազմի դաշտ, Իսրայելի ամբողջ բանակը դողում էր Գողիաթի առաջ, սակայն Դավիթը իրավիճակը այլ կերպ էր տեսնում։ Այնտեղ, որտեղ մյուսները տեսնում էին անբարտելի հսկայի, Դավիթը տեսնում էր մի մարդու, որը մարտահրավեր էր նետում կենդանի Աստծուն։ Տերը, որ ինձ փրկեց առյուծների եւ արջերի ճանկերից, կփրկի նաեւ այս փղշտացուց, ասում է Դավիթը Առաջի Թագավորաց 17:37 խոսքում։ Դավիթը մինչև հրապարակային պատերազմը արդեն գաղտնի հաղթանակներ էր տարել։ Անապատում նա սովորել էր վստահել Աստծուն, պաշտպանելով հոտը առյուծներից եւ արջերից։ Շատերը ցանկանում են տեսանելի հաղթանակներ առանց գաղտնի պայքարների միջով անցնելու, սակայն Աստված հաճախ իր ծառաներին պատրաստում է լռության մեջ, նախքան նրանց հրապարակայնորեն բարձրացնելը։ Մեծ հաղթանակները հաճախ ծնվում են փոքր առօրյա հավատարմությունների մեջ։ Երկրորդ կետը հաղթանակը անցնում է փորձության միջով։ Աստված երբեմն դժվարություններն օգտագործում է հաղթանակի պատրաստելու համար։ Աստվածաշունչը ցույց է տալիս, որ Աստծո կողմից ընտրված մարդիկ գրեթե միշտ անցել են ծանր ժամանակների միջով, նախքան հաջողության հասնելը։ Աստվածաշնչյան պատմությունների մեջ կա նաև Հովսեփը, որը վաճառվեց եղբայրների կողմից։ Հովսեփը մեծության մասին երազներ էր ստացել, բայց նրա կյանքը կարծես ամբողջովին հակասում էր Աստծո խոստումներին։ Մերժվեց եղբայրների կողմից, վաճառվեց որպես ստրուկ, անարդարացիորեն մեղադրվեց, բանտարկվեց։ Տարիներ շարունակ ոչինչ չէր հուշում հաղթանակի մասին, սակայն Աստված յուրաքանչյուր փուլ օգտագործում էր Հովսեփին Եգիպտոսը կառավարելու նպաստելու համար։ Շատ հաճախ մարդը տեսնում է բանտը, մինչև Աստված տեսնում է պալատը։ Փորձությունները միշտ չէ, որ նշանակում են, թե Աստված լքել է մեզ։ Դրանք կարող են դառնալ պատրաստություն, հասունության եւ խոնարհության դպրոց։ Հաղթանակի համն ավելի խորն է, երբ մարդը ճանաչել է փորձությունը։ Երրորդ կետը հաղթանակը պահանջում է համբերություն, չհանձնվել հրաշքից առաջ։ Աստվածաշնչի մեծ դասերից մեկն այն է, որ հաղթանակը հաճախ պատկանում է նրանց, ովքեր համբերում են։ Աստվածաշնչյան պատմություն Երիքովի պարիսպների անկումը։
Աստված Իսրայելի ժողովրդին պատվիրում է օրեր շարունակ պտտվել քաղաքի շուրջը։ Մարդկային տեսանկյունից այն ռազմավարությունը անհեթեթ էր թվում։ Պատկերացրեք Երիքովի բնակիչների ծաղրանքը։ Ահա իսրայելացիները կրկին պտտվում են Պարիսպի շուրջը։ Նրանց Աստվածը կարծում է, թե երգելով կարող է քաղաքը կործանել։ Բայց 7-րդ օրը պարիսպները փլվում են։ Շատերը հանձնվում են հենց առաջխաղացումից առաջ։ Համբերությունը հաճախ կամուրջ է խոստման եւ դրա իրականացման միջև։ Աստծո տված հաղթանակը երբեմն պահանջում է շարունակել քայլել նույնիսկ, երբ դեռ ոչ մի արդյունք չի երևում։ 4-րդ կետը. ամենամեծ հաղթանակը Քրիստոսի հաղթանակն է։ Խաչը կարծես պարտություն էր։ Երբ Հիսուսը ձերբակալվեց, նվաստացվեց եւ խաչվեց, շատերը մտածեցին, թե ամեն ինչ ավարտված է։ Աշակերտները հուսահատված էին, թշնամիները կարծում էին, թե հաղթել են։ Գերեզմանի լռությունը կարծես հաստատում էր պարտությունը, բայց 3 օր անց հարությունը փոխեց ամեն ինչ։ Աստված կարող է այն, ինչ պարտություն է թվում, վերածել փառավոր հաղթանակի։ Հիսուսի հարությունը քրիստոնեական հաղթանակի կենտրոնն է։ Հաղթանակ մեղքի վրա, հաղթանակ մահվան վրա, հաղթանակ խավարի վրա, հաղթանակ հուսահատության վրա։ Փառք Աստծուն, որ մեզ հաղթություն է տալիս մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ա Կորինթացիներ 15:57-ում է գրված։ 5-րդ կետը. հաղթանակի համը առօրյա կյանքում։ Աստվածաշնչյան հաղթանակը վերաբերում է ոչ միայն մեծ եւ տեսանելի պատերազմներին, այն արտահայտվում է նաեւ առօրյա կյանքում։ Օրինակ հաղթանակ վախի նկատմամբ։ Որոշ մարդիկ ապրում են անհանգստության կամ ուրիշների կարծիքի գերության մեջ։ Աստծո միջոցով նրանք գտնվում են խաղաղության եւ վստահության մեջ։ Հաղթանակ հուսահատության նկատմամբ։ Շատ տղամարդիկ եւ կանայք, որոնք ընկել են հուսահատության մեջ, իրենց հավատքի միջոցով կրկին ուժ են գտել շարունակելու համար։ Հաղթանակ վատ սովորությունների նկատմամբ։ Աստվածաշունչը սովորեցնում է, որ Աստված կարող է ազատել մարդուն այն ամենից, ինչը ներսից քայքայում է նրան։ Հաղթանակ հարաբերություններում։ Ներողամտությունը, սերը եւ հաշտությունը նույնպես հոգևոր հաղթանակի ձևեր են։ Հաղթանակից հետո վտանգները, 6-րդ կետ։ Աստվածաշունչը նաև ցույց է տալիս, որ որոշ մարդիկ ցախողել են մեծ հաղթանակներից հետո, օրինակ Սավուղ թագավորը։ Սավուղը սկսեց խոնարհությամբ, բայց բազմաթիվ հաջողություններից հետո հպարտությունը մտավ նրա սիրտը։ Ժամանակի ընթացքում նա դադարեց հնազանդվել Աստծուն։ Երբեմն ավելի դժվար է ոչ թե հաղթանակ ստանալը, այլ դրանից հետո հավատարիմ մնալը։ Աստվածաշնչի իրական հաղթանակը մնում է խոնարհ եւ ընդունում է, որ ամեն ինչ Աստծուց է գալիս։ 7-րդ կետը. ճշմարիտ հաղթանակի գաղտնիքը։ Առաջինը դա հավատքն է։ Հավատքը հնարավորություն է տալիս առաջ շարժվել նույնիսկ այն ժամանակ, երբ ամեն ինչ անհնար է թվում։ Երկրորդը հնազանդությունը։ Աստվածաշնչյան բազմաթիվ հրաշքներ կապված են հնազանդության հետ։ Երրորդը աղոթքը։ Աղոթքը հոգևոր ուժ է տալիս պայքարների ժամանակ։ Եվ չորրորդը համբերությունը։ Աստված հաճախ գործում է իր ժամանակով, ոչ թե մեր անհամբերությամբ։ Եվ որպես ամփոփում, հաղթանակի համը ըստ Աստվածաշնչի շատ տարբեր է աշխարհի առաջարկած հաղթանակից։ Աշխարհը հաճախ փառաբանում է իշխանությունը, հարստությունը կամ արտաքին ուժը, սակայն Աստվածաշունչը կարևորում է հավատքը, խոնարհությունը, համբերությունը, հնազանդությունը եւ հավատարմությունը Աստծուն։ Իսկական հաղթանակը միայն մարդկանց առաջ հաջողության հասնելը չէ, այլ Աստծո հետ կանգուն մնալը, նույնիսկ պայքարների մեջ։ Յուրաքանչյուր մեծ աստվածաշնչյան հաղթանակ մեզ հիշեցնում է մի կարևոր ճշմարտություն. Աստված կարող է պայքարները վերածել վկայությունների, վերքերը ուժի, անապատները հույսի ճանապարհների, իսկ թվացյալ պարտությունները փառավոր հաղթանակների, քանզի Աստծո հետ ոչ մի իրավիճակ վերջնականապես կորած չէ։ Ամեն։
David pour ce message. Merci Annie pour la traduction.